Իրավական շաբաթ։ Օրենսդրության տեսանկյունից Հայաստանում գործատուներն ավելի խոցելի են, ինչ ականներ կան գործատուների համար։ Որ դեպքում են ոտնահարվում աշխատողների իրավունքները։ Ներկայումս հայաստանյան աշխատաշուկայի մեծագույն խնդիրներից մեկը աշխատողների իրավունքների համատարած խախտումներն են։ Սակայն պարզվում է, որ գործատուները նույնպես խոցելի վիճակում են։ Փորձագետները պնդում են, օրենսդրոյն ավելի պաշտպանված են աշխատողները, եւ մի շարք իրավական նորմեր պարզապես ականներ են գործատուների համար։ Դրանք նույնիսկ կարող են ընկերությունների սնանկացման պատճառ հանդիսանալ։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Հայտնի փաստաբան Սեթրակ Ասատրյանը նշում է, որ իրեն երբեմն մեղադրում են գործատուների շահերից խոսելու համար, իսկ նա պնդում է, եթե չլինի չզարգանա բիզնեսը, աշխատատեղեր նույնպես չեն լինի։ Իսկ ներկայումս հայաստանյան օրենսդրությունը մի շարք ռիսկեր է պարունակում գործատուների համար։ Նա օրինակ է բերում աշխատանքային ոչ իրատեսական պայմանների ապահովման պահանջները։ Մենք կարծում ենք, որ շատ օրենքների նման պարզապես եվրոպական դիրեկտիվաներից այսպես մենք կոպի-պաստ ենք արել, դա ու դրա մասին չենք մտածել, դա արդյոք հնարավոր է իրականացնել, թե ոչ։ Օրինակ, ասենք մի սենյակում յուրաքանչյուր համակարգիչ օգտագործող աշխատող պետք է ունենա 4.5 քառակուսի մակերես։ Եթե այնտեղ պրինտեր կա դրված, պիտի լինի 6.5 քառակուսի մի աշխատողի համար։ Աշխատողի բանից սկսած, արևի ճառագայթներից, լույսից, խոնավությունից սկսած պիտի համապատասխանեն նշված ստանդարտներին։ Փաստաբանը նշում է, որ թեև շատ գործատուներ չեն գիտակցում, սակայն այս պահանջների չկատարումը լուրջ հետևանքների առաջ կարող է կանգնեցնել, եթե աշխատակիցներն էլ իրազեկված լինեն իրենց իրավունքներից եւ հետամուտ լինեն դրանց պաշտպանությանը։ Եթե նշված պայմանները ապահովված չեն ու հնարավոր չէ օրենք հստակ սահմանումը բերել այդ պայմաններին համապատասխանող իրավիճակի, ապա գործատուն յուրաքանչյուր աշխատողի իրավունք չունի աշխատացնելու շաբաթական 36 ժամից ավել։ Մեկ այլ նորմով սահմանում է, թե ինչ բան է արտաժամի աշխատանքը, եւ ներառում է նաեւ այդ նորմը, որը որ ասում է, եթե այդ պայմանները ապահովված չեն, 36 ժամից ավել չես կարող աշխատացնել, հետեւաբար դու որ ստանդարտներ մոտ 40 ժամ են, այսպես եթե արտաժամյա չկա, 40 ժամ են նշում այդ, այսպես ասած, հաշվարկային հասակում, իրամոտ ամեն շաբաթ ստացվում է 4 ժամ արտաժամյա։ Եթե աշխատողը դրա հետևից գնա, կստացվի, որ բավականին երկար ժամանակ ինքը արտաժամյայի չվճարած գումար ունի, իսկ դրա վրա հայցային վաղամուծություն չի տարածվում։ Փաստաբանի խոսքով գործատուի խնդիրները կարող են սկսվել հենց այն պահից, երբ աշխատողը դիմի դատարան։ Պատկերացրեք 10 տարի աշխատած աշխատողը մտնում է դատարան և ապացուցում է, որ պայմանները ուրեմն չեն համապատասխանել ստանդարտներին, և հետևաբար ստացվում է, որ իր մոտ յուրաքանչյուր շաբաթ ինքը ունեցել է 4 ժամ արտաժամի աշխատանք, որի համար չի վճարվել։ Դրան գումարած նաև 10%-ը, որ չվճարված գումարի վրա պիտի հաշվի, և այլն, մի 10 աշխատող այդպես մտնեն ընկերություն, ընկերությունը կքանդվի, հետևանքները դրա մասն ախոսքը կսննկանա։ Հայաստանի գործատուների հանրապետական միության նախագահ Գագիկ Մակարյանը նույնպես նշում է, որ օրենսդրական առումով այսօր գործատուներն առավել խոցելի վիճակում են։ Համաձայնելով վերնշվածի հետ, նաևս մի քանի օրինակներ է բերում։ Աշխատողը, որ կարող է դիմում գրել եւ հեռանալ, առաջի 14 օր առաջ կարող է գրել ու գնալ։ Մենք ապացուցեցինք, որ 14 օրը շատ կարճ ժամանակ է, եւ գործատուն չի հասցնի աշխատող գտնել ու նրան ուսուցանել, որ նա փոխարինի մյուսին։ Եւ դա բխում է նաեւ հենց նույն մնացած աշխատողների շահերից, որտեղ երբ որ աշխատողը գնում է եւ այնպեսի օղակի աշխատող է գնում, որից կախված է այդ ծրագրի իրականացումը կամ տվել արտադրության իրականացումը, պատկերացրեք, արտադրության պետը գնա, տեխնոլոգը գնա, օրինակի համար կարևոր մարդիկ, ապա այդ ամբողջը պարալիզացվում է։ Հիմա 30 օրը մենք ցույց ենք ապացուցվել, որ էլի 30 օրն էլ բավարար չի։ Մյուս կարևորագույն խնդիրը տեղեկության արտահոսքն է։ Միշտ աշխատողները կարող են հասկական ինֆորմացիա տանել, նույն ոլորտում բիզնես սկսել կամ նույն ինֆորմացիան վաճառել այլ գործատների, որոնց հետ իրենք հետագայում կշփվեն կամ կաշխատեն, կամ եթե չվաճառեն, տանեն օգտագործեն։ Եվ սրա վերահսկողությունը շատ բարդ է։
օրինակի համար մենք գաղտնիության թղթեր ենք ստորագրել տավա անջում աշխատողներին, որ իրենք որոշ ժամկետում դա չպետք է անեն, ասենք թե մի տարի, 1.5 տարի։ Եվրոպայում ասենք արտասահմանում դրանք շատ ավելի լավ դրվածք ունեն։ Գործատուների միության նախագահը նաև նշում է աշխատակիցների սխալների հետևանքով առաջացած ռիսկերի մասին։ Երբեմն գործատուն հսկայական տուգանքներ վճարելու խնդիրների առջև է կանգնում, սակայն աշխատակցից դրա համար փոխհատուցում ստանալու մեխանիզմներ չի ունենում, եւ լինում են դեպքեր, երբ տուգանքներից խուսափելու համար գործատուն կոռուպցիոն գործարքների մեջ է մտնում։ Գործատուն շատ խոցել է այսօր, եւ դրա համար էլ գործատուների մի մասը, որ դարելա վախկոտ, իրավունքները իրա չի պաշտպանում, ենք դարձել է կոռումպացված, մի մասը ինտեգրվել է իրան տանիքներա որոնում, այս երևույթների նաև պատճառով է։ Աշխատողների իրավունքները հաճախ ոտնահարվում են քաղաքացիների նվազ իրավագիտակցության պատճառով, վստահեցնում են փաստաբանները։ Արդյունքում աշխատողները պաշտպանված չեն լինում և չեն կարողանում հետագայում վերականգնել իրենց իրավունքները դատականացիաներում։ Ինչ խնդիրներ են առկա ոլորտում և որ դեպքերում են գործատուները ոտնահարում աշխատողների իրավունքները։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Աշխատանքի ընդունվող անձանց իրավական անտեղյակությունից շատ հաճախ խմտորեն օգտվում են գործատունները, ասում է փաստաբան Նարինե Գրիգորյանը։ Այս իրավական խախտումների կծիկի սկիզբը դրվում է հենց աշխատանքային պայմանագիրը կնքելիս։ Ամենատարածված խնդիրներից է Հայաստանի Հանրապետությունում, երբ որ անձը աշխատում է որպես չձևակերպված աշխատող, այսինքն գործատուն խուսափում է աշխատանքային պայմանագիրը կնքելուց կամ հրաման տալուց, որ այս անձը ընդունվում է աշխատանքի տվյալ գործատուի մոտ։ Նման խնդրի առկայության դեպքում մենք հանդիպում ենք անօրինական աշխատանք հասկացության հետ։ Գործատուների որոշ տեսակ գոյություն ունի, որոնք թեև պայմանագիր կնքում են, բայց արդեն կնքում են ոչ թե աշխատանքային պայմանագիր, այլ կնքում են օրինակի համար ծառայությունների մատուցման պայմանագիր, այդպիսով աշխատանքային հարաբերությունները տանում են քաղաքացիական իրավական դաշտ։ Իրավական տեսանկյունից իհարկե տարբերությունը շատ էական է, քանի որ երբ որ կնքվում է ծառայությունների մատուցման պայմանագիր, աշխատողները փաստորեն զրկվում են այն բոլոր երաշխիքներից, որոնք իրենց համար նախատեսված են աշխատանքային օրենսդրությամբ։ Այսինքն տվյալ աշխատողը չի ստանա ամենամյա վճարող արձակուրդ, տվյալ աշխատողը չի կարող օգտվել անաշխատունակության նպաստներ ստանալու հնարավորությունից եւ այլն։ Աշխատանքային պայմանագիր չկնքելը կարող է նաև երկկողմանի համաձայնության արդյունք լինել, հավելում է փաստաբան Իննեսա Վարդանյանը։ Այստեղ արդեն գործ ունենք ստվերային աշխատողների հետ, այսինքն գործատուին բնականաբար ձեռք չի տալիս շատ գրանցված աշխատող ունենալու, ինչու, որովհետև հարկեր բնականաբար շատ պիտի վճարի, և իմիջիայլոց մի քանի դեպքեր ունենք, արդեն պրակտիկայից կարող եմ ասել, ինչու չի կնքվել աշխատանքային պայմանագիրը, այս դեպքում կողմերի համաձայնությամբ չի կնքվել, որովհետև գործատուն ասել է ենթադրենք այն 50,000 դրամը, որ պիտի որպես հարկ վճարվի քեզ համար, արի 25,000-ն էլ քեզ կտամ, և մենք չենք կնքի աշխատանքային պայմանագիր։ Իսկ փաստաբան Նարինե Գրիգորյանի խոսքերով հաճախ հանդիպող խնդիրները փորձաշրջանի հետ են կապված, երբ գործատունները չեն վարձատրում անձանց։ Նարինե Գրիգորյանը հիշեցնում է, սա օրենքի խախտում է։ Փորձաշրջանի ամբողջ ընթացքում տվյալ անձը համարվում է աշխատող տվյալ գործատուի մոտ, նրա վրա տարածվում են բոլոր այն երաշխիքները, որոնք սահմանված են աշխատանքային օրենսդրությամբ, նա ունի բոլոր իրավունքները և կրում է բոլոր պարտականությունները, ինչպիսին կկրեր տվյալ պաշտոնը զբաղեցնող աշխատողը, և իհարկե վարձատրվում է նույնքան, որքան պետք է վարձատրվի տվյալ հաստիկ զբաղեցնող անձնավորությունը։ Աշխատանքային օրենսգիրքը բավականին լայն հնարավորություններ են ձեռնում աշխատողների իրավունքների պաշտպանության համար, նշում է փաստաբան Իննեսա Վարդանյանը, հավելելով, որ իրավունքների ոտնահարումը կապված է քաղաքացիների նվազ իրավագիտակցությամբ։ Այս դեպքում գործ ունենք մի խմբի հետ, որը նույնիսկ չգիտի, որ խախտվել է իր այս կամ այն իրավունքը, հետևաբար չգիտի բնականաբար, որ կարող է նաև այդ իրավունքի պաշտպանության հարցով զբաղվել, հա, դա կլինի բանակցություն գործատուի հետ, դա կլինի դատական պաշտպանություն եւ այլն։ Երկրորդ խումբը այն է, որ օրինակ գիտի, որ խախտվել է իր աշխատանքային այսինչ իրավունքը, ինչու՞ չէ նաև պատկերացնում է, հա, դրա պաշտպանության եղանակները, բայց չի ուզում կոնֆլիկտային հարաբերությունների մեջ մտնի, օրինակ գործատուի հետ, որովհետև աշխատանքը կորցնելով դժվար կգտնի մեկ այլ աշխատանք, կամ գոնե աշխատավարձը բարձր է, չի ուզում կորցնել։ Փաստաբանի խոսքերով Հայաստանում գնալով ավելանում է աշխատանքային իրավունքի խախտումների համար դատարան դիմողների թիվը։ Դատական դեպարտամենտի տվյալներով 2015 թվականին առաջին Ատյանի դատարաններում ստացվել է 585 քաղաքացիական գործ, որից 23-ը աշխատանքային պայմանագրերի վերաբերյալ, 132-ը աշխատանքում վերականգնելու, 3-ը
հարկադիր պարապորտի հատուցման վերաբերյալ, 346-ը չվճարված աշխատավարձի կամ այլ վճարների բռնականացման վերաբերյալ, իսկ 81-ը այլ վճեր են։ Փոխարենը 2014 թվականին դատարաններում ստացվել է 501, իսկ 2013-ին 581 քաղաքացիական գործ։ Ահա այն, ինչ առանձնացրել էր իրավական շաբաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։